եք ընդհանուր գնահատում ընտրությունները մինչ այս պահը։ Մերը 8-ի 12 տեղամասնա հիմնականում անցել է հանգիստ, թեթև միջադեպեր եղել են, որոնք տեղում հարթվել են, խնդիրներ չկա այս պահին։ Մասնակցությունը շատ պասիվ, մոտ 2070 գրանցված մարդ կա, բայց մասնակցել այս պահի դրությամբ 780-ի կարգի խորհրդարանական ընտրություններին, այս ժամերին արդեն 1200 մարդ էր մասնակցել։ Դե, տեսնենք։ Ինչով է կօրինակ դուք գնահատում հետևելով ընդհանուր իրադարձություններին այս պասիվությունը, ինչ եք կարծում, ինչով է պայմանավորված։ Դե, նախ խորհրդարանական ընտրություններին շատ ուժեր էին մասնակցում, երևի հիմնականում դա ամենուրջ իրա ընտրողին բերեց ընտրության, հիմա մի քիչ պասիվ է։ Իսկ եթե ընդհանուրն ենք, այդ ընտրողների մեջ ձեր դիտարկումները կային ուղղորդված ընտրություններ, կային, որ այսպես միանգամից աչքեր զառնում, որ բերել են ընտրատեղամաս տարած մարդիկ եւ այլն այսպիսի միջադեպը։ Դե կոնկրետ դրսումել եմ նայել ներսում այդ տենց, որ ասեմ ակնհայտ դեպքեր չեն եղել, բայց եղել է դեպքեր, որ իմ կարծիքով մարդ ա եղել, որ ինքի վիճակի ա եղել մենակ ընտրելու, բայց օգնության կարիք ա խնդրել, ինչ որ մեկի հետ ա քվեարկել, բայց մի քանի հատ։ Տարեցներ են գալու քվեարկության այս տեղամասը 7000-ը։ Իմ կարծիքով կեսից ավելին տարեցներ են մասնակցում այս ընտրություններին, քան 7000-ը։